դուք դիտում եք հեռանկարահերթական թողարկումը։ Հայ-ադրբեջանական շփման գծում վերջին դեպքերը կրկին հայտնվել են հասարակական ուշադրության կենտրոնում և որոշակի լարվածություն առաջացրել։ Հայաստանյան քննարկումներում փորձում են հասկանալ, թե ի վերջո ինչ նպատակ ունեն ադրբեջանական կողմի այս սադրանքները։ Իմ զրուցակիցը ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանն է, բարև ձեզ։ Այսպես իրականում ինչ է տեղի ունենում։ Կատեսակետ, որ ադրբեջանական կողմի համարձակությունը բխում է ուժերի հավասարակշռության խախտման հանգամանքից, թե այդպես չէ։ Ուժերի հավասարակշռությունը չի խախտվել, և եթե խախտված լիներ, ապա մենք ականատեսը կլինենք շատ ավելի լուրջ սադրանքների, և ինչու չէ, ուղղակի պատերազմի վերսկսման ականատես կլինենք։ Ուժերի հավասարակշռությունը պահպանվում է, այլ երևույթի հետ գործ ունենք, այսինքն այն ինչ տեղին ունի հիմա առաջին գծում, այստեղ զուտ ռազմական նպատակահարմարությունը որոնելը թերևս ճիշտ չէ։ Այստեղ կա քարոշչական, ներքաղաքական կոմպոնենտ։ Քարոշչական կոմպոնենտի էությունը հետևյալն է. Մշտական լարվածություն ստեղծելով Ադրբեջանի իշխանությունը փորձում է հարկադրել մեզ գնալ զիջումների։ Տրամաբանությունը ինչն է, ինքը մի կողմից անընդհատ տագնապի մթնոլորտ է ստեղծում մեզ մոտ, բայց զուգահեռաբար նաև հուշում է այն ելքը, թե ինչպես վարվել, որպեսզի մենք ազատվենք այդ տագնապներից։ Այսինքն բանակցային գործընթացի վրա է փորձում ազդել։ Նաև, բայց այս պարագայում ավելի շատ Հայաստանի հանրային դիրքորոշումների վրա, այսինքն հարկադրել հանրային կարծիքը գնալ զիջումների։ Սամանային այս վերջին դեպքերը կարելի է պատերազմի նախապատրաստման սադրանք համարել։ Ես չեմ կարծում, որ սա պատերազմի վերսկսման սադրանք է, ինչու, որովհետև պատերազմները սկսվում են առանց հայտարարությունների, և եթե կողմը իսկապես հակված է պատերազմելուն, ամեն ինչ անում է, որպեսի հակառակորդը դրա մասին գլխի չընկնի։ Սա ավելի շատ էլ եմ կրկնում, քարոշչություն կա այստեղ։ Այսինքն Հայաստանի հանրությանը այսպես անուղակի կերպով փորձում են հուշել, որ եթե դուք ուզում եք, որպեսի չլինի սա, զիջեք, տվեք ամեն ինչ։ Ու շատ կարևոր է, որպեսի մեր հանրությունը նախ իմանա սրա լարվածության բուն նպատակի մասին, և իհարկե պետք է տրամաբանորեն ու փաստարկված ապացուցել, որ դա չէ ելքը։ Հանրության արձագանքը բոլորովին ուրիշ է, եթե դուք եք հետևել սոցիալական ցանցերում, մարդիկ շատ են վրդոված և պահանջում են համարժեք պատասխան տալ, թեև մասնագետները դա ճիշտ ուղի չեն համարում։ Անկեղծ ասած, չգիտեմ, թե ինչ մասնագետների նկատի ունեք, որ ճիշտ ուղի չեն համարում, ովքեր ճիշտ չեն համարում։ Ամենաթարմը ռուս փորձագետ, մեր քաղաքական գնահատականներում հնչել են, որ սադրանքի չպիտի գնալ, ադրբեջանական կողմը փորձում է սադրել հայերին, որն էլ կբերի ռազմական գործողություններ, ես մոտարապես կոնտենտը այդպես է։ Ես այդ տեսակետի հետ համամիտ չեմ, ասեմ, թե ինչու՞ նա։ Բայց հանդիպել եք այդպես իրպես։ Կա նման տեսակետ, սա գիտեք մի կողմից այստեղ տրամաբանություն կա առ այն, որ իհարկե պետք է զգուշ լինել ու արկածախնդրության չդիմել, սա հասկանալի է, բայց մենք տվյալ պարագայում գործում ենք ակտիվ պաշտպանության տրամաբանությամբ, այսինքն մենք նախահարցակը չենք, և մենք չէ, որ արկածախնդիր գործողությունների նախաձեռնողն ենք, մենք պատասխան ենք տալիս, և եթե մի կողմը ագրեսիվ է և անընդհատ լարվածություն է ստեղծում, այդ ագրեսիվությանը որևէ կերպ պատասխան չտալը, հորդորելը, կոչ անելը որևէ բանի չեն բերի, և համարժեք պատասխանի ակնկալիքն է, որ էլի Ադրբեջանին զսպում է լուրջ ռազմական գործողությունները սանձազերծելուց։ Եվ ըստ էության, եթե մենք 94 թվականից առ այսօր ունենք խաղաղություն, դա փխրուն խաղաղություն, բայց դա շնորհիվ այն բանի, որ և Հայաստանի Հանրապետության, և Արցախի զինված ուժերը միշտ ղեկավարվել են համարժեք պատասխանի սկզբունքով։ Տեսեք, նախկինում էլ էին նման դեպքեր լինում, բայց այսպիսի արձագանք չկար, դուք ինչով եք դա պայմանավորում։ Գիտեք, որովհետև մենք նույնպես մեր հանրույթը, մեր ռազմաքաղաքական էլիտան մի տեսակ էվալյուցիա է ապրել, հա, ինֆորմացիոն լուսաբանման
հեռանկարը առասարակ այդ տրամաբանությունը ինչպես վերլուծել, ինչպես ներկայացնել ժամանակին թերևս այն տեսակետներ տիրապետում, որ պետք չէ ավելորդ ուրեմն տագնապներ հարուցել։ Բայց մյուս կողմից այն ինչ տեղի է ունենում, իսկ մենք հրադադարի պայմաններում ենք ապրում, պետք է իրազեկել, մարդիկ պետք է իմանան, թե ինչ է կատարվում առաջին գծում։ Ուղղակի դա պետք է անել հոգեբանորեն գրագետ, որպեսզի դրա հետևանքով թշնամին իր բուն նպատակին չհասնի, այսինքն Հայաստանի հանրությունը չբարոյալքվի, այլ ընդհակառակը տողորվի ադեկվատ ակտիվ պաշտպանության հանգարով։ Մի բան ստայդեմ նաև ակնհայտ է, որ Հայաստանում տեղեկատվությունը արագ տեղ է ասնում։ Հայաստանում մի կերպասած տեղեկատվությունը չի թաքցվում։ Իհարկե։ Ադրբեջանում էլ այդպես։ Ուրեմն, եթե Ադրբեջանում այդպես լիներ, ես կարծում եմ, որ հանրային կարծիքը ուղղակի շատ լուրջ ճնշում կգործադրեր ադրբեջանական ղեկավարության վրա, իսկ ադրբեջանական ղեկավարությունը, քանի որ դիկտատորական ղեկավարություն է, նա ոչ միայն հաշվի չի նստում հանրային դիրքորոշումների հետ, նա իհարկե ամեն կերպ փորձում է սահմանափակել տեղեկատվության հասանելիությունը։ Հաշվի չի նստում այդ դեպքում իր կորուստների հետ։ Կորուստների գաղափարն ու կորուստի այդ պատկերացումը մի քիչ տարբեր է ադրբեջանցիների պարագայում։ Մարդը իբրև այդպիսին ադրբեջանական բանակում արժեք չէ, այն մեզ համար ամեն մի զինվորի մահը ողբերգություն է։ Իրենց համար կա նպատակ, իրենց համար կա գերխնդիր, և մի տեսակ մարդու արժեքը այնտեղ ավելի ցածր է։ Սա լոկ այսպես խոսքեր չեն, հա, ամպագորգոր, իսկապես մարդկային կյանքի արժեքը շատ քիչ է։ Այլապես, նա տեսեք, ինչով կարելի է հիմնավորել այն հանգամանքը, որ մի շարք դիվերսիոն գործողություններ անցյալ տարի ձեռնարկվել են զուտ քաղաքական նպատակահարմարությամբ, այսինքն մարդկանց ուղարկել են մահվան վերան, ոչ թե ռազմական խնդիր լուծելու համար, այլ ուղղակի ինչ-որ քաղաքական կապրիզներ բավարարելու համար։ Իսկ ներողություն, որում ուզում եմ հատուկ ընդգծել, որ որպես կանոն, այլ մի միտում է նկատվում, որ նման դեպքերում, առաջին գծում, վտանգավոր հատվածներում իրենք ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին են փորձում առաջ տալ, որպիսի նաև ներքաղաքական հարթության մեջ կանխեն Հայաստանի բնակչության և իրենց ազգային փոքրամասնությունը։ Ես էլ եմ ուզում մոտենալ այդտեղ։ Այդ դեպքում, երբ ասում ենք ներքաղաքական Ադրբեջանի համար քարոշչության նպատակի հետ ապնդում սահմանային այս սադրանքները, կոնկրետ ի՞նչ նպատակ, ի՞նչն է նրանց հետաքրքրում։ Այո, ուրեմն լարվածության այս տեսակը։ Ադրբեջանում իշխանությունը ավտորիտար է, բայց միևնույն ժամանակ Ադրբեջանը հավակնություններ ունի դառնալ եվրոպական հանրույթի անդամ։ Կա ակնհայտ հակասություն, մա ինչպես հիմնավորել դիկտատուրան, որը այլ կերպ իրենք ուժեղ ձեռք կարող են անվանել կամ ուժեղ իշխանություն անվանել, արտաքին վտանգի գոյությամբ, այսինքն հիմնավորել այն, ինչ կա այսօր իրենց մոտ, նրանով, որ այդ տեսակ կա արտաքին վտանգ, ագրեսիվ Հայաստան կա, օկուպացրել է իրենց 20%-ը, և դիմակայելու համար այդ արտաքին վտանգին պետք է ուժեղ իշխանություն։ Սա դիկտատուրան հիմնավորելու մի ուղի է, և եթե դուք ուշադիր լինեք, եվրոպական ազգերում իրենք ինչ են անում, իրենք զարգացնում են մի տեսություն, թե իբր Արցախի խնդիրը խանգարում է Ադրբեջանին ժողովրդավարանալ, այսինքն արտաքին վտանգը իրենց ստիպում է սահմանափակել ինչ-ինչ ազատություններ և այլն, բայց իրականում սա Ալիևյան կլանի իշխանության շուրջ հնարավորինս մեծ մարդկային համակրանքի, հա, մեծ մարդկային զանգվածներ համախմբելու փորձ է։ Այն, ինչ դուք նկարագրում եք, տեսանելի է մեզ, տեսանելի է նաև դրսին, համաձայն եք այս մտքի հետ։ Դա հիմնական հատկապես շահագրգեր կողմերին, ԵԱԿ, Մինսկի խմբի համանախագաններին, ովքեր լռում են։ Կարծում եմ, որ պետք է որ տեսանելի լինի։ Ահա, ովքեր լռում են։ Ովքեր լռում են, այո։ Հիմա բացատրենք այդ լռությունը, եթե այն բացատրելի։ Գիտեք ինչ, ցավոք սրտի աշխարհը ապրում է երկակիչականիշներով, այսինքն յուրաքանչյուր պետություն իր ակնկալիքն ու իր պատկերացումն ունի, թե ինչպիսին պետք է լինի տարածաշրջանը։ Կա շատ լուրջ մրցակցություն, սկսած նավթային ռեսուրսների, ուրեմն, տիրապետման համար, մինչև տարածաշրջանում ազդեցություն ունենալու խնդիրը, և յուրաքանչյուր երկիր իր շահերի տեսանկյունից մոտենալով նպատակահարմար կամ գտնում է կամ չի գտնում արձագանքել տեղի ունեցածին, այսինքն դեկլարատիվ բնույթի ինչ-որ հայտարարություններ արվում են, բայց ադրբեջանցիներին ինչն է լկտիացնում,
Այն, որ իրենք ունեն նավթ, և իրենց ոչ ոք չի կարող պատժել, հա, ու եթե անկեղծ լինենք, այս տրամաբանությունը ինչ-որտեղ իրենց մոտ աշխատել է, այսինքն իրենց փորձագետների կարծիքները երբ լսում ես, տեսակետը կա, որ մենք նավթ ունենք, ով կարող է բռնել մեր ձեռքը, եթե մենք ունենք նավթ։ Լավ, բայց այդ կողմերը հաստատ բանակցային սեղանի շուրջ չեն ասի, որ մենք դա անում ենք հանուն Ադրբեջանի նավթի, ճիշտ է։ Բնականաբար չեն ասի։ Մերոնք ինչպես պիտի պահեն իրանց, ինչ եք ենթադրում, ինչ պիտի անեն։ Գիտեք, ես օբյեկտիվությունը պահպանելու գոնե համար։ Նախ պետք է իհարկե իրազեկել, այսինքն աշխարհը պետք է իմանա ինչ է կատարվում։ Բայց մյուս կողմից ուղղակի այսպես հորդորել միջազգային հանրությանը ակտիվ լինել ու սահմանափակվել դրանով չի կարելի։ Հիմա դրա համար, եթե մենք ուշադիր հետևենք զարգացումներին, մենք տեսնում ենք, որ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը վերջին շրջանում շատ կտրուկ է արձագանքում, որովհետև առողջ արձագանքը հենց այդպիսին պետք է լինի, երբ քեզ սպառնում են, դու պետք է համարժեք ոչ թե մերկա պարանոց սպառնալիքով, այլ հանդես գաս այն հնարավոր ակնկալիքով, հա, թե ինչ կարող է լինել, եթե դու շարունակես քեզ լկտի պահել։ Հեսա այլ ելք չկա։ Ձեր ասած նաև Միսկի խմբին պիտի հասցեագրել ըստ էության։ Ենթադրաբար։ Մամեդյարովը վերջին հայտարարությունն եմ ուզում հիմա ցիտել, գոյություն ունի ռազմական դիվանագիտություն հասկացություն, և այդ գործոնն աջակցում է բանակցության ընթացքի առաջխաղացման։ Ռազմական դիվանագիտությունը ասելով նա նկատի ունի սահմանային այս ադրանքները։ Անկեղծ ասած, ռազմական դիվանագիտություն ասվածը ես մի քիչ այլ կերպ եմ հասկանում, բայց գուցե իրենք նաև սա ի նկատի ունեն, որովհետև իրենք նաև այս կերպ ակամա հուշում են նաև Մինսկի խմբի համանախագահներին, որ բանակցությունների ընթացքը իրենց սրտով չէ։ Սա անուղակի ինչ-որ մեսիջ է, հա, ուղված իրենց, որովհետև իրենք ուզում են ամեն ինչ, և իրենց պատկերացումը կոնֆլիկտի կարգավորման վերաբերյալ լավագույն դեպքում գալիս հանգում է 88 թվի իրողություններին։ Դրանից շեղված ցանկացած տարբերակ իրենց համար պարտություն է, այդպիսին են իրենք, այդպիսին է իրենց ընկալումը։ Եվ գուցե սա նաև այդ ամբողջը, լարվածությունը կոչված է ինչ-որ մեսիջներ հաղորդելուն միջազգային հանրությանը, թերևս դա է նկատի ունի։ Չի բացառում։ Համանախագահների լռությունը հնարավոր է նաև բացատրել այն հանգամանքով, որ ադրբեջանական սադրանք իսկապես ազդում է բանակցային պրոցեսի վրա, թե չէ։ Բնականաբար ազդում է, որովհետև առողջ տրամաբանությունը հուշում է, որ հակառակ կողմի դիրքորոշումն էլ է կոշտանում այդ դեպքում, որովհետև երբ ագրեսորը փորձում է քեզ ոչնչացնել, դու չպետք է հլու հնազանդ կանգնես ու հորդորես նրան ավելի զուսպ գտնվել, այդ դեպքում նա ավելի սանսարծակ է դառնում, ու բնականաբար այդ առումով կոմպրոմիսի գալու հավանականությունը իապես նվազում է երկ։ Թուրքիան ինչ դեր պիտի հատկացնել այստ։ Կարծում եմ ստվերային դերակատարի, խրախուսել սադրանքները։ Կարծում եմ այո, որովհետև թուրքական ազդեցությունը Ադրբեջանի զինված ուժերի վրա շատ մեծ է, անգամ այդպիսի տեսակետ կա փորձագիտական շրջաններում, որ հանգուցային պաշտոններում այսօր նշանակված են մարդիկ, ովքեր բացահայտ թուրքական, ուրեմն, կողմի հովանավորությունն են բայելում, և ասել, թե այն ինչ կատարվում է, ուրեմն, թուրքերը դրանից տեղյակ չեն, իհարկե միամտություն կլինի։ Լսենք պարոն Էրդողանին, մինչև չլուծվի Ղարաբաղի հարցը, չէ, սկզբից կամ, Ղարաբաղը մեր հարցն է, Նախիջևանը մեր հարցն է, մինչև չլուծվի Ղարաբաղի հարցը, Հայաստանի հետ հարաբերության կարգավորումն անհնար է, մենք միշտ Ադրբեջանի թիկունքին են, այդպես կլինի նաև հետագայում։ Տարօրինակ ոչինչ չկա, որովհետև ադրբեջանցի թուրքերի և Թուրքիայի թուրքերի էթնոքաղաքական շահերը երբևէ չեն հակասել։ Նրանք կարող են մարտավարական առումներով հակասություններ ունենան, լայն առումով նա մանավանդ հաշվի առնելով այդ չարաբաստիկ նեոոսմանի կոչվածի համատեքստում, հա, եթե խնդրին մոտենանք, ապա իհարկե ես երբևէ կողմնակիցը չեմ եղել այն տեսակետի, որ լուրջ խորը հակասություն կարող է լինել Ադրբեջանի ու Թուրքիայի մեջ։ Տակտիկական հարցերում այո, բայց լայն առումով շատ բնական, պարզ ու նաև մեզ համար հեշտական անգամ սթափեցնող հայտարարություն է։ Այսօր հայկական կայքերում ադրբեջանական կորուստների մասին տեղեկություններ հայտնվեցին։ Ինչքանով է դա համապատասխանում իրականությանը։ Եվ որ աղբյուրն է, որ աղբյուրն է շահագրգռված այդ մասին տեղեկատվություն տալած։ Ուրեմն այդ տեղեկությունները հիմնվում էին ադրբեջանական սոցիալական ցանցերում,
որպես ոչ ֆորմալ հաղորդակցման արդյունքում այնտեղ որտեղ իրականություն ես գիտեք հակված եմ կարծել որ այդ ոչ ֆորմալ հաղորդակցության միջավայրի մեջ ավելի շատ իրականություն կա քան ցենզուրայի մեջ խեղտված ադրբեջանական պաշտոնական լրատվության մեջ նախ այդ հայտարարությունները չեն հերքվել ամենից գոնե այս պայդրությամբ իմ տվյալներով որևէ մեկը չի հերքել հետո կան նաև այլ հաշվարկի տարբերակներ եւ իհարկե մենք չենք կարող վստահաբար ասել որ ամեն ինչ հենց այնպես է ինչպեսին որ ներկայացված է այդ կայքերում բայց մենք կան բոլոր հիմքերը վստահելու այդ տեղեկությանը ըհը միգուցե ճիշտ կլինի Եթե այս լարվածություն ադրբեջանցիները հակված են այս լարվածությունը պահպանելու կամ միգուցե ավելի սադրելու Հայկական կողմը բացի ձեր նշած ճանապարհից, որ պիտի համարժեք պատասխանը տալ, այլ ոչ թե լինել հանդուրժող եւ այս ամենը այսպես լռությամբ տանող, միգուցե ճիշտ նա չի դուրս գալ բանակցություններից։ Չէ, չեմ կարծում, որ մենք ճանաչել Ղարաբաղը, ասենք։ Տվյալ պահին իհարկե ոչ, որովհետեւ բազմաթիվ այլ խնդիրներ կան, մենք արտաքին քաղաքական համատեքստից ելնելով պետք է նման քայլի գնանք ուղղակի մենք պետք է մեր խոսքը ասենք առաջին գծում պետք է խոսքը ասվի ու ես առավել քան վստահ եմ նաև պատիվ ունենալով ճանաչել արցախի շատ հրամանատարների ես գիտեմ որ այդ սկզբունքն է որ թույլ է տվել այսօր մեզ հանգիստ նստել եւ զրուցել պատերազմական վիճակը գոնե բերել մինչև հրադադարի եւ հրադադարի ռեժիմը խախտելու մակարդակի բանակցել պետք է այլ խնդիրը որ բանակցելու համար պետք է լինի ուժ որպեսզի քո խոսքն էլ լսելի դառնա եւ եթե մենք հանդես գանք մեր արկա հնարավորությունների դիրքերից եւ դրանք իցույց տնենք կարծում եմ մեր խոսքը ավելի լսելի կլինի բանակցությունների ժամանակ։ Ես եթե թույլ կտաք մի փոքր հավելում, հա, ուրեմն, գիտեք Արցախի զինված ուժերի մի շատ կարևոր հատկանիշի մասին կուզեի շատ արագ, հա, անդրադառնալ, այ ոգի կա Արցախում։ Իհարկե մեր զինված ուժերում էլ, բայց ես ավելի շատ Արցախում եմ եղել ու ասում եմ այն ինչ ինքս եմ տեսել։ Տեսեք, Արցախի բանակի ամենաուժեղ կողմը ի՞նչն է։ Գումարտակ եւ գունդողակներում մենք ունենք երիտասարդ նախաձեռնող համարձակ հրամանատարներ։ Այս են մարդիկ, ովքեր աճել են զինվորական ստրուկտուրայի տարական ուղակից, հասել են ամբողջ, հա, այդ ճանապարհ անցնելով հասել են մինչև հիմա այս դիրքին ու շատ լավ տիրապետում են իրավիճակին։ Նրանք ճակատային գիծ հակառակորդին հոյակապ գիտեն։ Հետո մենք դիրքային էլ առավելություն ունենք։ Մի քիչ զարմանալի է, որ այդ դիրքային առավելության դեպքում էլ այսպիսի բաները։ Մեր դիրքային առավելությունը կրում է ռազմավարական բնույթ, բայց տակտիկական, մարտավարական տեսանկյունից հա, եթե նայենք, իհարկե կան ինչ-որ տեղամասեր, որտեղ իրենք գուցե ինչ-ինչ դիրքերում կամ առավել են, կամ էլ գոնե մենք շեշտակի առավել չենք, այսինքն դրանք շատ փոքր տակտիկական պրիզմայով, հա, եթե նայենք, ինչ որ փոքրիկ առավելություններ տեղ-տեղ գուցե ունենան։ Բայց եթե մենք ուշադիր հետևենք նաև գեներալ լեյտենանտ Մուֆտի Հակոբյանի տարեվերջյան զեկույցներին, ամեն տարվա վերջին ինքը զեկույցով հանդես է, չէ՞ գալիս լրատվամիջոցների հետ, ապա շատ հետաքրքիր տեղեկություններ կան, օրինակ 2008-ին մենք բարելավել ենք մեր դիրքերը Արցախի ճակատային գծի հատվածներից մեկում, նույնը 2009-ին։ Դա թույլ է տվել մեզ բարելավել։ Ու շատ հատվածներում ճակատի մեր դիրքերը այնպիսին են, որ կաշկանդում են թշնամու տեղաշարժը եւ տիրապետող են այդ հատվածից իրենք ոչինչ անել չեն կարող։ Դա։ Ավարտենք։ Շատ կարճ ուղղակի։ Արագ պատերազմի վարկածը, որ նույնպես այսօր այն շրջանառվում է, ինչքանով է հավանակ։ Դա ուղղակի հավանական չէ ու պետք է շատ մեծ վերապահումով մոտենալ այդ վարկածին ու մի քիչ էլ կասկածով նրանց, ովքեր հետևողականորեն փորձում են տարածել այդ վարկածը, որովհետև դա ընդամենը մեզ բարոյալոքելու փորձ է։ Մենք պետք է շատ հստակ գիտակցենք, որ նման պատերազմի համար Ադրբեջանը պետք է ունենա շեշտակի գերազանցություն ուժերի։ Այդպիսին նա այսօր չունի եւ առավելագույնը, որ նա կարող է անել, ընդամենը չափի մեջ այսպես, հա, չափավոր լարվածություն ստեղծել առաջին գծում։ Շնորհակալություն։ Այսպեսին էր հեռանկարը Դավիթ Ջամալյանի մասնակցությամբ ռազմական փորձագետ։